Իրականում սա շատ կարևոր քննարկում է, շատ կարևոր, նույնիսկ կարծում եմ, եթե ժամանակը առաջ անցնի, մենք պիտի ժամանակը լրանա, պիտի նաև մի փոքրել պարտքով ժամանակ վերցնենք։ Պարոն Խաչատրյան, այսինքն ձեր խոսքից կարող եմ ես արձանագրել, որ եթե Հայաստանի Հանրապետությունում ինչ-որ մեկի հեռախոսը գողանում են, ուրեմն նա պիտի ուղղակի հույսերը կտրի և ընդհանրապես չդիմի ոստիկանություն, վատ լուր ունեմ ձեզ համար, այդպես էլ անում են, որովհետև հեռախոսի գողության, դրամապանակի գողության, պայուսակի գողության որևէ դեպք, ես գոնե իմ շրջապատում, նույնիսկ իմ անձնական հարևանների, բարեկամների, ընտանիքի անդամների դեռ չեմ տեսել, որ դա բացահայտված լինի։ Բայց միևնույն ժամանակ, դուք խոսում եք անհանդուրժողականության մասին կոռուպցիայի նկատմամբ, առաջին հերթին այդ անհանդուրժողականությունը գիտեք ինչպես է ձևավորվում, կոռուպցիոն հանցագործությունների բացահայտմամբ և պատժմամբ, ու դուք հարց եք տալիս, արդյոք դուք բոլորը դունեք զրո անհանդուրժողականություն, զրո հանդուրժողականություն կոռուպցիայի նկատմամբ, բոլորս, ես ունեմ և մի շարք կոռուպցիոն հանցագործություններով նաև ձեզ եմ տեղեկացրել և տարիներ շարունակ, տարիներ ամիսների մասին չի խոսքը, տարիներ շարունակ դրանք չեն բացահայտվում այն դեպքում, երբ որ ամեն ինչ այնքան պարզ է, որ էլ ասելու չի։ Այսինքն, եթե ձեզ մոտ չեն բացահայտվում, եթե քնչական կոմիտեում չեն բացահայտվում, ոստիկանությունում չեն բացահայտվում, մարդիկ էլ գիտեն, որ հանգիստ կարող են այդ կոռուպցիոն դեպքերը չբացահայտվել, կոռուպցիան ծաղկելու է, շարունակվելու է, իսկ եթե մի քանի հանցագործություն բացահայտվի, այդ ժամանակ մարդիկ կհասկանան, որ վտանգավոր է կոռուպցիայի մեջ թաթախվելը։ Իմ ասածը դա է, ամբողջ երկարատև զրույցների, ամբողջ ինչ-որ արդարացումների արդյունքում մենք ոչ մի բանի չենք հասնելու, իսկ մեր քաղաքական թիմը հայտարարել է զրո հանդուրժողականություն կոռուպցիայի նկատմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նախ ես կարծես նշեցի, թե քանի գործ ենք ուղարկել դատարան, քանի մեղադրյալի վերաբերյալ արդարացման դատավճուրներ, եթե եղել են 1-2 եզակի դեպքերում, այսինքն չնկատել, որ իրականում աշխատանք կատարվել է, այդքան էլ արդար չի։ Ինչ վերաբերում է ձեր կողմից նշած դեպքերին, որ դուք դիմել եք, ես այսօր եւ այդ մի հատ էլ կնայեմ ձեր ուղարկած դեպքերը, եթե հիմա անվանական նշեք, գուցե մտաբերեմ եւ կարողանամ պատասխանել, եթե չէ, ես մի հատ նայեմ ինչի մասին է խոսքը, լավ։ Շատ լավ, Գեղամանուկյան, հաջորդը Վիլեն Գաբրիելյան։